Ողջույն ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այսօրվա խորհուրդը տիրոջ հանդեպ երկյուղ ունենալն է։ Հետևյալ խոսքերով է իմաստունը դիմում մեզ։ Իմաստության պսակը տիրոջ հանդեպ երկյուղն է։ Նա է ծլեցնում խաղաղություն և կատարյալ առողջություն, տեսնում և քննում է ամեն բան։ Սիրելիներ, տիրոջ հանդեպ երկյուղ ամենևին էլ վախ չի նշանակում, որովհետև երկյուղ բառը ինքը իր մեջ պարունակում է հարգանք և ակնածանք Աստծո նկատմամբ։ Ինչպես որ մենք չենք վախենում մեր ծնողից, այլ հարգում ենք, ակնածանքով ենք վերաբերում մեր ծնողին, երկյուղով, այլ խոսքով ասված, այնպես էլ մենք պետք է վերաբերվենք Աստծուն, որովհետև մենք քաջ գիտենք և ամեն օր պիտի մտածենք ու համոզվենք այն իրողության մեջ, որ Աստված մեզ սիրում է։ Եվ այնքան սիրեց Աստված մեզ և աշխարը, ինչպես Սուրբ գիրքն է նշում, որ նույնիսկ իր միածին որդուն տվեց մեզ։ Ուրեմն, եթե մենք մեր քրիստոնեական կյանքը շաղախենք, մեր քրիստոնեական կյանքը ամեն օր, ամեն վարկյան ապրենք Աստծո երկյուղով, միայն ու միայն մենք շահած կլինենք։ Եվ մենք Աստծո ներկայությունը զգալով ավելի բարոր, ավելի երջանիկ, ավելի առողջ կյանքով կապրենք։ Տերը թող օրհնի բոլորիս և Տերը թող ուժ տա ու իմաստություն բոլորիս, որպեսզի գնահատենք Աստծո նկատմամբ երկյուղը և ապրենք դրանով։